Երելիներ, այսօր չորեքշաբթի երեկոյան ծրագիրը սկսում ենք եւ կշարունակվի մեկ ժամվա համար մինչեւ ժամի 8-ը եւ այս ընթացքում դուք սիրելիներ կարող եք զանգել ստուդիոն ձեր հարցերի համար։ Ստուդիոյի համարն է 818 662 92 22 թիվը։ Այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին։ Իսկ սիրելիներ, ինձ հետ ժամադրության համար ձեր հոգեկան անհանգստությունների վերաբերյալ ընտանեկան դժվարությունները, ամուսինների դժվարություններ իրար հասկանալ, ըմբռնել, նախ ամուսնության թեստերի համար, կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար։ Իմ գրասենյակի համարն է 818-326-82-21 թիվը։ Իսկ սիրելիներ, իմ անցյալի ծրագիրները կարող եք հետևել YouTube-ի վրա, նույնպես իմ website-ի վրա, silvabtherapy or կամ silvabtherapy.com, և կարող եք ձեր ծանոթներին, հարազատներին, ընկերներին, բարեկամներին էլ տեղյակ պահել, թեկուզ արտասահմաններում, որ նրանք էլ այս ծրագրիներից օգտվեն։ Շատ լավ, սիրելիներ, ուրեմն նախապես պետք է ձեզանից ներողություն խնդրեմ, իհարկե իմ ձեռը չէր, ես քանի շաբաթ բացակայեմ եղել և պատճառը լավ չէի զգում, մրսած եմ շատ ուժեղ, որը պետք է հանգստանային և փառք Աստծո հիմա ավելի լավ եմ և պետք է բուժում կատարին և արդեն ավելի լավ եմ և այսօր առաջի օրն է, որ մեկ ամսից ուրեմն ծրագիրը ունենում եմ և այս ընթացքում դուք սիրելիներ ձեր զանգերը, պատկամները, մեսեջները, բոլորը ստացերը ժամադրության համար, եթե չեմ ձեր զանգերը պատասխանել, կներեք, որովհետև ինքս այդ ուժը չունեի, բայց խոսք եմ տալի, որ մյուս շաբաթներում ձեզ հետ անպայման կկապվեմ և ժամադրություն կտամ ձեզի։ Եվ մյուսներն էլ, որ զանգել են և պատկամ են թողե և ինձի առողջություն են մաղթե, բոլորից շնորհակալ եմ։ Եվ սիրելիներ, խնդրում եմ այսօր ծրագրի ժամը չվերցնեք, որ ինձի առողջություն մաղթեք, գիտեմ և նախապես բոլորից շնորհակալություն եմ հայտնում, որովհետև զանգեր, որ կան և կարևոր հարցեր, որ մեր զանգողները ունեն և այդ մեկ հատ բարի մաղթումի համար ես չեմ ուզում, որ ծրագրի թեմը խանգարվի։ Ուրեմն նախապես բոլորիցը շնորհակալ։ Եվ սիրելիներ, ուրեմն այսօր ես ձեզ համար ուրեմն պատրաստություն ունեմ, ուրեմն այսօրվա համար, և նախ կան այն, որ ես սկսեմ, ուրեմն թույլ տվեք առաջի գիծը, որ ունեմ, պատասխանեմ և հետո կշարունակեմ։ Եվ այս ընթացքում էլ, եթե դուք հարցեր ունեք, ուրեմն ինչքան ավելի շուտ ծրագրի սկիզբը զանգեք ձեր հարցերի համար, շատ ավելի շատ ես շնորհակալ կլինեմ ձեզանից։ Շատ լավ, թույլ տվեք առաջի գիծը պատասխանեմ։ Այո, համեցեք։ Ո՞վ է խոսում։ Ես Սիլվան եմ, համեցեք։ Սիգին Սիլվա, ես մի հարց ունեի։ Այո։ Ես ուզում էի հարցնել, ինչ կասեք դուք կասկածամտության համար։ Այսինքն ձեր միտքը ինչ է, կասկածամտք ելնելու համար, ես ինչ ասեմ։ Այո, ինչու որոշ մարդիկ չափազանցած կասկածամիտ են և ինչ է դրա դեմ պայքարելու միջոցը։ Շատ լավ, այդ հարցը ձեր արդիվ է, թե ուրիշի մասին է։ Ամենցեք չեմ լսում։ Ձեր արդիվ է կասկածամտությունը, դուք եք այդպեսի, թե օտար մեկն է այդպեսի։ Օտար մեկն է։ Շատ լավ, կասկածամիտք ելնելը ինքը
մի ձև կամ վատ սովորություն է, կամ հիվանդություն, որովհետև ինչ որ կրկնողական պատահի արդեն addiction-ի նման է։ Շատ լավ։ Եվ այդ մի addiction է, սովորություն է, որ անընդհատ մարդիկ կատարում են, բայց նեգատիվ բացասականի վրա է կատարվում, այսինքն լավ մի սովորություն չի։ Ձեր TV-ի ձայնը խնդրում եմ իջացնեք։ Ձեր TV-ի ձայնը իջացրեք, որ ես կարողանամ խոսեմ։ Շատ լավ, սիրելիներ, խնդրում եմ ձեզանից, որ զանգում եք ստուդիոն այդ րոպեից, որ ինձ հետ խոսում եք, խնդրում եմ ձեր TV-ից հեռացեք կամ ձայնը իջացրեք, որ այստեղ ժողովուրդը բոլորը նայում են, դիտում են եւ արձագանք է տալի եւ ծրագիրը լրիվ ընդհանուր փչանում է։ Շատ լավ, կածկածամիտությունը ինքը սիրելիներ, ուրեմն մի նեգատիվ բացասական սովորություններից է, որը կարող ենք թեկուզ որպես addiction մենք անուն տանենք, ինչպես երկմիտելնելը ինքը մի ձև addiction է, որ codependency-ից է գալի, կապվածությունից է գալի, եւ վատ սովորություն է մեկը, որ ինքը իրանից վստահ չի եւ անընդհատ կածկածում է եւ ընդհանուր կարող ենք insecurity, այսինքն մենք ներսից մեր ներքին աշխարհը դրանից secure չենք, մեզի վստահ չենք, ուրեմն դրա համար մեր մտքում սկսում ենք մի բաներ մտածել, երևակայել եւ մենք ինքներս մեր համար մի բաներ մտածում ենք, կարելի է արտահայտվենք, կարելի է չարտահայտվենք, բայց դա մի հիվանդություն է։ Հիվանդ մարդը իզուր տեղը կածկածամիտ կգենի։ Շատ լավ։ Ուրեմն սիրելիներ, կարող եք ձեր հարցերի համար զանգել ստուդիոն, ստուդիոյի համարն է 818-326-8221 թիվը։ Շատ լավ, սիրելիներ, ուրեմն շատ է պատահում, երբ որ մենք արդեն մեծահասակ ենք դառնում, գալիս ենք մեր կյանքի մի պահը, որ զգում ենք, որ մտե ճիշտ ստակ ենք գել, մեր կյանքը կանգ է առը, ճիշտ մտեր ենք մի հատ փոսի մեջ եւ ինչ ծերուոտ են խփում, չեն կարողանում դուրս գանք եւ գալիս են ասում են I'm stuck եւ չեն կարողանում որ իրենք իրենց գտնեն, ճարեն այդ փոսից դուրս բերեն եւ wandering եւ ճիշտ թափառական կյանք են ապրում։ Երբ որ մենք այդպեսի մեզ զգում ենք, որ stuck ենք էլ, ճիշտ թաղված, ոչինչ չեն կարողանում emotional տեսակետից, ոչ մի motivation չկա, չենք իմանում ինչ ենք ուզում, ինչ ենք զգում, մեր պահանջները ինչ է կյանքում, կարելի է որ մյուսների ասածներով մենք մեծ ձև ապրեր ենք, բայց հետո գալիս ենք մետը, տեսնում ենք որ happy չենք, ուրախ չենք եւ այդ կրակը, որ կարիք ունենք, կայծը, որ կարիք ունենք, որ մենք կյանքի հանդեպ այդ motivation-ը ունենանք, որ առաջադիմենք, բարձրանանք, emotional growth ստանանք, goal ունենանք, նպատակներ ունենանք կյանքում, ուրեմն տեսնում ենք ոչինչ չունենք եւ երթալով մենք ինքներս մեզանից հեռանում ենք։ Հիմա այսինքն մեր self-ը, մենք yes, I self-ը, այսինքն դրանից հեռացած ենք։ Հիմա մենք մեր self-ը գտնելու համար մենք բոլորս ունենք, բայց պատճառը, որ այդպես թափառական ենք ելում եւ ստակ ելած ենք զգում մեզի մեր կյանքում, սիրելիներ, պատճառը ուրեմն childhood-ից է գալի, այսինքն մանկությունից, երեխայ ժամանակ։
թվականից։ Ուրեմն այս արդիվ միշտ խոսացել եմ ես ձեզ համար, որ մենք մեր երեխա ժամանակվա այնինչ որ տեսերենք, լսերենք, զգացերենք, մեզ հետ վերաբերվերեն, մեզի մականուն են կպցրել կամ ինչ որ մեզի ասեր են, ջաջ են արել, ուրեմն դրանք բոլորը գալիս է դառնում է մեր դատան, մեր գիտելիքները, մեր պրոգրամինգը, մինչև 12 տարեկան։ Եվ 12 տարեկանից հետո, ուրեմն մենք դրա ռիակշնը ապրում ենք մինչև մեր կյանքի վերջը։ Հիմա, եթե երեխա ժամանակ սիրելիներ, որտեղ կյանքը ընդհանրապես երեխա ժամանակվա ընթացքում կյանք է, տարբեր դեպքեր է պատահում բոլորիս համար։ Հիմա մեկինը մի փոքր ավելի շատ, մեկինը մի փոքր ավելի քիչ։ Ուրեմն այդ երեխա ժամանակվա վերքերը, որ այդպեսի, ինչպես ասենք, վերք է ստեղծվում, հոգեկան վերքեր են ստեղծվում, և այդ վերքերը երբեք չենք բուժում, ուրեմն մենք գալիս ենք այդ երեխա ժամանակվա վերքերով, մենք մեծանում ենք և հասնում ենք adolescent, այսինքն պատանի տարիքը, այսինքն մինչև 12 տարեկան։ Եվ այդտեղ ուրեմն մեր adolescent self-ը այդտեղ stuck է լինում։ Այդտեղ արդեն խրվում է այդ փոսի մեջ և այդ ինչ որ այդ վերքերը մենք երեխա ժամանակվանից ստացել ենք և դրանով մեծացել ենք այդ perception-ով, այդ նայվածքով, մտածելակերպով, հավատքով, զգացումներով, ուրեմն պատանի տարիքում, մինչև 12 տարեկան, ուրեմն հիմա մեր այդ teenage տարիքը, պատանի տարիքը, adolescent տարիքը, հիմա այդտեղ արդեն նորեն ստակ են գելում և adolescent self-ն էլ հիմա ինչ է վիրավորված է, վերք է։ Եվ այդտեղ, որ ստակ են գելում, ուրեմն կարելի է մարմնով ֆիզիկապես մենք աճում ենք, բայց հոգով, սրտով և մեր self-ը, մեր սեփական անձը, դա վիրավորված վերքոտ ուրեմն մնում է և կարելի է, որ ոմանք կան, որ մինչև 40-50 տարեկան այդ վիրավորված, այդ wounded child-ը իրենց մեջ ապրում է, թեկուզ 40-50 տարեկան, 60 տարեկան են էլ։ Հիմա երևակայեք, որ մենք 40-50 տարեկանում, ուրեմն ով է մեր կյանքը, ուրեմն նայվածքը, մտածելակերպը պտտացնում, այդ 12 տարեկան վիրավորված, վերքոտված երեխեն։ Եվ վայ այդ մարդին։ Հիմա պատճառը ինչ է սիրելիներ, որ մենք երեխա ժամանակվանից չենք սովորել, որ մենք ինչ ենք ուզում, ինչ ձև ենք զգում, ինչ ենք մտածում և մեր պահանջները ինչ է, որովհետև ոչ ոք կարևորություն չի տվել, ոչ ոք մեզանից չի հարցրել, որ մենք ինչպես ենք զգում, մենք ինչ ենք ուզում, մենք ինչպես ենք մտածում և մեր պահանջները ինչ է և ինչն է մեզի ուրախացնում։ Ինչ ենք սովորել, որ անընդհատ մյուսների ասացների վրայով դա դարձեր է մեր հավատքը, որ ուրիշները, օտարները, մյուսները, որ ինչ որ մեզի ասում են, որ մենք զգանք, մտածենք, իմանանք, հավատանք, ուրեմն դա դառնում է մեր գիտելիքները։ Եվ այդպիսի ուրեմն հիմա գալիս ենք էլ մենք 30-40 տարեկան և ասում ենք,
I'm stuck. I'm lost. Մրաս մենք դու քո self-ը չունես։ Կարիք ունենք, որ նոր գազ քեզի գտնես, որ քեզ հետ միանաս, որ հետո նոր որոշես, որ կյանքում ինչ ես ուզում, որ քո ապագայի համար որոշումներ կատարես, որ խաղաղության հասնենք, սիրելիներ, եւ ուրախության, ուրախությունը, որ մեր ծնված օրվանից մեր իրավունքն է։ Շատ լավ, թույլ տվեք այս գիծը պատասխանենք։ Այո, համեցեք։ Համեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Մերսի, շնորհակալություն։ Թեման շատ լավն էր, բայց ես մի հատ հարց ունեմ։ Խնդրեմ, համեցեք։ Անցած շաբաթ որ բանն էր, master the master, որ զույգերի մեջ կա։ Այո։ Միշտ Էմիլիսը որ master-ը սարկողն է, իսկ Էմիլիսը քանդողն է։ Հիմա ինչպես վերաբերվենք Էմիլիսին, որ ամեն ինչից դժգոհ է ու բանան, ոնց ասենք, ամեն ինչը պրոբլեմ ասարքն, դու ասենք, ինչ ձևի վարվենք նման մարդկանց հետ, մեղավորությունը միշտ իմացին մեջ է մանկալի, ինքը երբեք մեղավորություն չի զգում։ Այո, մենք այն մարդին, նրանք, որ դիզաստեր են, որ հենց նույնպես որ ասացիք, իհարկե ես չեմ հիշում, որովհետև կրկնողություն է եղել, եւ չեմ հիշում, որ այդ ծրագիրը մի տարի առաջ ծրագիրը եղել թե ինչ, եւ չեմ հիշում ինչ եմ խոսացել, բայց master's disasters-ը կարող եմ ձեզի բացատրեմ, հենց այդպեսի որ դուք ասացիք, զույգերը, եթե master's disasters են ելում, մեկը որ սարկողն է, մեկ մյուսը քանդողն է, եւ այդպեսի զույգերը շատ պրոբլեմ են ունենում, շատ պրոբլեմի են հասնում։ Հիմա դուք ձեր հարցը, այսինքն ձեր անձնական կյանքում ինչ է պատահում, դա ինձ մի փոքր բացատրեք ձեր անձնական կյանքում, հենց այդ որ դիմացինը միշտ քեզի է, ամեն ինչի մեջ քեզի է մեղավոր տեսնում։ Այսինքն անընդհատ ձեզի blame է անում։ Ոնց որ հա, ասենք մի բան որ ելնում է, էլ չի մանգալի, որ ես օքեյ, ես մի բան պատահել է, արի սարքենք, չէ, դու մեղավոր ես, դու այսենք չանել ես չերելնի, այդ ձևի։ Եվ ինչքան ժամանակ է, որ այդ անձի հետ ապրում եք։ Ու շատ երկար։ Այո, մի հատ պարագան, որ ինչ է արե, որ զույգը ձերը ձեզի blame է անում, ձեզի մեղավոր է դարձնում, այդ ուրեմն այդ արդիվ ինձ մի հատ ինչը, վերջի մի բանը, կամ մի ամիս առաջվա, կամ 6 ամիս առաջվա մի բան, որ պատահեր է, կարող եք ինձ պատմեք, որ դրա վրայով այ թեման կարողանանք շոշափենք, լավ հասկանանք եւ մասին խոսանք։ Օկեյ, ասես դունը մի բան ապիճացել, լավ։ Հիմա պիտի մանկա մասնագետ ճարենք սարքել, լավ։ Այո, ինքը էդի չի բան անում, ասում է չէ, դրա համար չէ, չգիտեմ ինչ անենք, ոնց անենք, այդենք նորն առնենք, էս խառնվում է իրար։ Դու մեղավոր ես, էլ չի ուզում, որ ճանապարհը գտնի, միշտ ոնց որ մեղավոր է մանկալի, որ մեջտեղից ինքը դուս գա, ես չգիտեմ։ Այսինքն մեղավոր, ասում է դու եք փչացրել, թե ինչ ասում։ Հատուկ չի ասում դու ես փչացրել, բայց չի էլ կարողանում, որ ինքը ճանապարհը գտնի։ Շատ լավ, այս ձև մեկերը, ուրեմն, որ դուք արդեն իմանում եք այս ձև մեկի հետ ապրում եք, արդյոք եթե իրան առաջարկ տաք, որ օրինակ ապրանքը փչանալու համար ես ուզում եմ զանգեմ այս սինչ մասնագետին, օրինակ պլամինգն է, կամ ֆանը փչացրը, այսին փչացրը, ես զանգում եմ, եթե դուք զանգեք, մասնագետը գա, որ սարքի, հետո վճարեք կամ իրան կրեդիտ քարտի վրա դնեք, հետո իրան ասեք, «Էսի փչացրել, ես զանգում, մարդ եկավ, սարքավ»։ Ինքը ինչ կասի։ Ինչ կասի, չեմ իմանում ինչ կասի, բայց
Այո։ Ժամանակ որ մի բան ելում է, ավելի շատ ինքը խառնվում է, չի կարող մեջից կողմ որոշի մեջից դուրս գա։ Այդ ժամանակը ավելի շատ ոնց որ մեղավորներ փնտրում։ Այո։ Այդ ձև մեկի հետ, այդ ձև մեկեր էլ մեն difficult people։ Այսինքն եթե մենք տարիներ է որ մենք հոգու հետ ապրում ենք, ընտանիք ենք, ամուսնություն կա, երեխա կա, վերջապես ուրեմն մենք սովորում ենք որ how to live with difficult people։ Եվ եթե մեր զույգը այդ difficult people-ի category մեջ է, ուրեմն մենք եթե master ունենք, սարքող ունենք, այդ ձև ժամանակներ ավելի հանգիստ են կարողանում է բանը ուրեմն վճռենք, ճանապարհ գտնենք, դուք ասենք հիմա որ արծրամ քանի տարի է, ասում եք երկար ժամանակ է, օրինակ հիմա 10, 20, 30 տարվա ամուսնություն է, դուք այս 20-30 տարվա ընթացքում դուք ինքներդ ձեր կողմից դեռ քայլ չեք վերցրել, որ եթե այս ապրանքը փչանում է, ես զանգեմ մարդ կա այսի սարքի, մենակ իրան տեղյակ եմ պահում։ Մենակ ասում եմ, այսօր զանգամ եկան այսի սարքան։ Որ էլ ըտե, այսինքն դուք եք այդ գործը կատարողը։ Հիմա դուք վախենում եք այդ գործն անեք, թե ամանչում եք։ Վախանալու հարց չի, ինչ որ մի տեղ ուզում ես, որ տան տղամարդն էլ ինքը մասնակցի, ինքն էլ մի բան արած էլնի, վախի հարցը չի։ Ոչ թե անդակ պրոբլեմ սարքես, մանկած պրոբլեմ սարքես, այդ ու էլ մասնակցես ես հարցի լուծումի, որ միասին լուծես։ Okay, այդ տան տղամարդին, որ այդ ասենք, այդ տան տղամարդը իր պատասխանը նա է լինելու, որ ես շաբաթը 6 օր առավոտը գնում եմ աշխատանքի, գիշերը գալիս եմ հոգնած։ Եվ այս բաները այլ ժամ չունեմ, կամ հոգնած եմ, կամ ժամանակ չեմ անում, որ այդ գործը կատարեմ։ Հետո իր համար ամենը հավաքվում են իրար վրա, հետո դուք էլ կարելի է մի շաբաթ, երկու շաբաթ, մի ամիս, երկու ամիս, կամ մի տարի, երկու տարի, ասես, այս բաղանիքը, այս կրանդը փչացերը երկու տարի է, քեզի ասում եմ, դու բոլորովին ուշադրություն չես տալի։ Էս ինչ վիճակ է։ Ուրեմն, եթե դուք հենց այն առաջի օրը զանգեք մեկ հատ մասնագետի, գա բաղանիքը այդ կրանդը սարքի, հետո իրան մենակ տեղյակ պահեք, որ եկան սարքան, ես էլ չեքը գրեր եմ տվեր եմ, ինչ կպատահի։ Ոչ մի բան չի պատահի։ Դե լավ, այդ գործը նորակ։ Եթե չի ծեծի, չի բղավի, չի պատմություն ճանապարհացի, ուրեմն դուք այդ գործը կատարեք, որտեվ ինքը այդ սկիլը չունի։ Լուծումը չի գտնում։ Այդ սկիլը չունի, որ շատ լավ, այսօր մենք մի հատ դար ենք ապրում, որ ամեն ինչի համար մենք չենք կարող ասենք, ես ինքս կսարքեմ։ Հին ժամանակ կյանքը ավելի հանգիստ էր։ Մի հատ ընտանիքում տղամարդը թե մեքենան էր սարքում, թե տունում, եթե մի պատը փչանում էր, արձակորը գալիս էր այդ պատն էր սարքում, եթե մի ապրանք, ավն, մի բան փչանում էր, կամ ռադիոն, կամ TV-ն փչանում էր, գալիս էր այդ ռանք էր սարքում, մեքենան, եթե յուղ չուներ, այս չուներ, այն չուներ, գալիս էր իր արձակորը դնում էր եւ այդ մեքենային էր հասնում։ Ինի 50 տարի առաջ էր։ Հիմակվա կյանքը դարը փոխվել է, արդեն մենք նոր դարի մեջ ենք ապրում, 7-8 տարի է, որ մենք մտել ենք մեկ հատ նոր դարի մեջ, որ ինքներս էլ չենք զգում, չենք իմանում, այդքան այդ awareness-ը արդուն չենք, որ մենք նոր դարի մեջ ենք մտել, արդեն 7-8 տարի է, եւ հիմա մենք չենք կարող 50 տարի առաջվան նման սպասելի կունենանք, որ այս տղամարդը բոլոր տունի ապրանքը փչանալու մեքենա այս կատարի, աշխատանքի էլ գնա եւ ուրեմն սպասելի կունենք։ Շատ լավ, հենց այնենց որ կիներից էլ արդեն տղամարդիկ այդ սպասելիքը չեն կարող ունենան, որ այս կինը թե դուրս աշխատի, թե տունը աշխատի, 3-4 հատ երեխի
ամեն օր դպրոց տանի, բերի, հոմվոր քանի, բարի տանի, երկի տանի, չեմ ամ, ես տանի, են տանի, են տանի, և հետո էլ չորս ձև ել ճաշ պատրաստի։ Ուրեմը ինչ են անում, երկուս կալիս են իրար օգնում են, որտև մենք նոր դարի մեջ ենք մտե։ Եվ այս դարը ուրեմը չապից դուրս ստրես դարն է, և եթե մենք չսովորենք, մենք հիմակպա այս դարի ապրելու ձևի հետ ինչպեսի կոպ անենք, և թույլ չտանք 50 տարի առաջվա մտածելակերպը, սպասելիքները հիմա մենք ուզենանք այդպիսի շարունակենք, դա impossible է, հնարավոր չի, և դրա համար չափից դուրս պրոբլեմ է ստեղծվել զույգերի մեջ, ընտանիքների մեջ, ուրեմն մենք կարիք ունենք մեր նայված կփոխենք, այն տղամարդը, որ շաբաթը 6 օր աշխատում է, և լրիվ տունի հոգսը, ինքամը իր աշխատանքի պահելու համար բոլոր հոգսերը իր վրա է, այդ տղամարդը արդեն մեկ հատ, եթե կիրակի օրը տունն է, այդ կիրակին իսկապես կարիք ունի հանգստանա, family իր հետ ժամ անցացնեն։ Այդ տղամարդին մենք ասենք, արի կտորը ջուր է տալի, այս կրանդը փչացել է, այս մեքենայի յուղը, այն, պարզ է, որ չի կարողանա տակից դուրս գա, okay? Ուրեմն մենք կարիք ունենք, որ մենք սովորենք և այդ համարձակությունը ունենանք, որտեղ սխալ մի բան չենք անում, եթե մի բան տունում կարիք է, որ սարքվի, մենք զանգում ենք մասնագետին, և գալիս է սարքումը, մենակ գիշերը իրան ասում ենք, ես բանը ես զանգամ եկան սարքան։ Կամ էլ է տղամարդին չենք ասում, արի կիրակի օրը էրթանք մալը իմ համար կամ երեխեքի համար բլուզ արնենք, որտև էտ մե օրը ինքը իր ընտանիքի հետ ուզում է խաղաղ, հանգիս, լավ, հաճելի օր ունենա։ Դաքտոր ջան, ես էտ ամենի հակառակն եմ, ավելի ոնց որ այս օրվա կյանքով եմ նայում ամեն ինչին, և նեղություն չեմ տալի ոչ մի բանում իրան, ոչ մի բանում, որ ասեմ նեղություն տա։ Բան չեմ, ուղղակի ինչ-որտեղ ոնց որ պրոբլեմ սարքող ա դիմացինը, իմ ավելի շատ բան ծնա, որ պրոբլեմ սարքող ա, հետ եմ ուզում ասեմ, չեմ ասում, որ ես ինքս ամեն ինչն անում եմ, տեղերն էլ գիտեմ, ոնց ամեն ինչ, պրոբլեմ սարքող ա, հետ եմ ասում, ինձևի վերաբերվեմ իրա համար։ Okay, պրոբլեմ սարքող մարդը ձեր համար, մենակ ձեր համար է պրոբլեմ սարքում։ Ես կարող եմ ասեմ ընդհանուր բանա, շուտ բռնկվող ու պրոբլեմ սարքող։ Okay, իրա ստրեսը բարձր է, կամ այդ դիֆիկալտ մարդկանցից է, դժվար տղամարդ է։ Ավելի չի դժվար, շուտ բռնկվող դժվար։ Դժվար մարդու հետ մենք կարիք ունենք, որ էրթանք և սովորենք այդ ձև դժվար պերսոնալիթի հետ ինչպես ապրենք, համ է։ Գնում եմ։ Գնում եք, դե լավ, արդեն պետք է ուրեմը օգնությունը ստանաք և կատարեք, գնալը մենակ բան չի, պայմանը չի, գնանք և հետո գալիս ենք տուն, մենք այդ հոմվորքը կատարենք։ Կատարում եմ, շատ եմ փոխվել, շատ, բայց դե էլի մի տեղ է գալի, ինչքան էլ որ սովորում ես, ոնց որ չի ստացում։ Այո, սովորելը երբեք վերջ չունի, մենք բոլորս բունդդ վերավորված երեխերք ենք, ուրեմը գալիս ենք, մեծահասակ ենք դառնում, ռիլեյշնշիփի մեջ ենք մտնում, ամուսնանում ենք, դեռ մենք ունենք այդ վերքերը։ Եվ հետո եթե մենք հատ դժվար ամուսին զույգել ունենք, որ հետը ապրում ենք, դա արդեն ավելի է գործը դժվարացնում, որ մենք կարիք ունենք, որ անընդհատ մեր վրա աշխատանք դնենք, սովորենք և նոր ձևեր ճարենք, նոր նայվածքներով կարողանանք այդ relationship-ը ուրեմը ավելի balance պահենք։
Եթե ոչինչ չանենք, ճիշտ նմանում է հաճախ կաման սիրուն տերևներով դնենք, եւ եթե 5 տարի ոչինչ չանենք, արդեն կփթի չորանա, պետք է թալենք։ Ուրեմն relationship-ը ամուսնությունն է, ամեն օր նայել կուզի, ուշադրություն կուզի, հասնել կուզի։ Եթե շատ ուրախ եմ, որ դուք գնում եք, օգնություն եք ստանում, իմ խորհուրդն է, ինչ օգնություն որ ստանում եք, գրեք եւ բերեք տունը, make sure արեք, որ կատարում եք։ Մերսի, հենց այնքան, որ ամեն շաբաթ նստած ժամը 7-ից սպասում եմ ձեզի, էդի ինքը օգնություն ստանալա, չէ՞։ Այո։ Ինչքան կարող եք, հիմա ամեն տեղ ծրագիրներ կա, ռադիո, TV, YouTube, ինչքան կարող եք relationship-ի արդյունք դուք ձեզ educate արեք։ Դուք master-ը ունեք։ Ժամանակը շատ չխել է, մերսի, լավ օր ունենաք։ Մերսի, շնորհակալ։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ լավ, իմ անունը Սերայ, ես ուզում եմ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրո ջան, ես լսում եմ ձեր հաղորդումները եւ ուզում եմ նախորդիկ նոչ ինչ որ քամեն տանեմ, ասեմ, որ դուք ուրախ եղեք, որ դուք ունեք այդ իրավունքը, խառնվում եք եւ կարող եք սարքել ինչ որ մի բան, եւ ձեր ամուսինը չի կարող ասել ինչու եք արել։ Դա արդեն նայեք դրական կողմը ձեր ամուսնու մեջ։ Այո։ Որովհետև կա ամուսիններ կա դեպքում, ես էլ եմ երկար տարիներ, ինքը շատ ինիցիատիվա ու ամեն ինչ անում է, երբ որ այդ տնտեսական հարցերին ես ուզում եմ իր խորհուրդ տալ, ինքը ասում է՝ դու մի խառնես, գործերը քոնը չէ։ Բայց շատ ժամանակ ես զգում եմ, որ ասենք ճիշտ ուղղությունը բայց դարձյալ ինքնուրույն է որոշում։ Հիմա փնտրեք լավագույնը ձեր ամուսնու մեջ։ Եթե փողեք ձեզ, ես կտեսնեք ինչքան ավելի ամեն ինչը սայուն կանոն կլինի։ Մանավանդ որ դուք երկար տարվա ամուսիններ եք եւ ընտանիք ունեք, աշխատեք փողեք ձեզ եւ պահել ձեր օջախը, տեսնել նրա մեջ որևէ լավը, ոչ թե միայն բացականը։ Okay, շատ մերսի։ Ահա, որևէ մի հարց ունեք։ Կխնդրեմ ուզ բացի counseling-ի որ գնա նաև ինչ որ հոգևոր փնտրի, ինչ որ կարթա աշխատաշուն չէ, եւ փնտրի համբերության խաղաղության բանալին որտեղ է, որ կարողանա ինքն իրեն փոխել։ Okay, շնորհակալություն։ Այո, այդքանը կուզենայի ասել։ Մերսի, շնորհակալ։ Շնորհակալություն։ Այո, սիրելիներ, խնդրում եմ, որ զանգում եք, դուք ձեր արթիվ կարծիք հայտնեք, ձեր արթիվ հարց ունեք, ձեր կյանքի արթիվ, նախքին զանգողների արթիվ խնդրում եմ բոլորովին մի քննադատեք, ես որպես հարգանք թույլ տվամ այս տիգինը խոսքը վերջացնի, բայց մենք այստեղ չենք նստել, որ մեր զանգողները եւ ժողովրդին քննադատենք, մենք այստեղ նստած ենք, որ լսենք ով ինչ հարց ունի, որ կարողանանք ճանապարհ գտնենք, որ բոլորն են լսեն, օգնություն ստանան։ Շատ լավ։ Այո, սիրելին, ուրեմն այս արթիվը իմ ես ձեզ համար բացադրում, որ մենք երբ որ մեր self-ը չենք գտե եւ այդպեսի եկեր ենք եւ մինչեւ 12 տարեկան այդ childhood-ի վերքերով մեծացել ենք եւ չենք սովորել, որ մեր ազգացումը կարեւոր է, մեր ուզածը կարեւոր է, մեր մտածածը, այնինչ որ մենք պահանջ ունենք կամ մենք մեզի արժեքները կարեւոր է, եւ դա ընդհանրապես գալիս է codependent մեկերը, որ երեխա ժամանակվանից ուրեմն չեն սովորե, որ իրենց զգացումները իրավունք ունեն, որ զգան, եւ մենակ սովորեր են, որ այնինչ որ շրջապատը, ծնողները զգում են, մտածում են, դա է կարևոր, ուրեմն այդտեղ է, որ իրենք իրենցից հեռանում են եւ երբեք իրենց self-ը, իրենց անձնությունը երբեք չեն գտնում, չեն ձեռբերում,
Եվ երբ որ արդեն մեծ հասակ են դառնում, մեծանում են, իմանավան եթե relationship-ի մեջ մտնեն, այդպիսի ամուսնանում են, հետոներում շատ problem-ներ, դժվարություններ է ստեղծվում, սիրելիներ, ուրեմն այդտեղ է, որ ասում են, ստակ եմ, էլ եմ, մնացել եմ, ճիշտ թաղված, ճիշտ մեռած և ոչինչ չեմ կարողանում անեմ, և այդ փոսից չեն կարողանում իրենց դուրս բերեն, այստեղ ուրեմն ինչ է պատահում սիրելիներ, որ մենք այդ codependency-ն, որը մեծ է մոլուչուն է, մեծ է կախվածություն է, որը երբեք չենք սովորել մեր ասածը, մեր ցավը արտահայտվեն կամ ամաչերեն կամ վախեցերեն կամ երբեք ոչ ոք մեզի չի տեսե, ըգնալես չի արե, մեզի չեն ըմբռնե, ուրեմն այդպիսի մեր data-ն, մեր information-ը, մեր գիտելիքները այդ վիրավորված երեխի գիտելիքներն է, և երբ որ բարձր հասակում արդեն մենք հասնում ենք դժվարությունների ենք հանդիպում, այդ ժամանակ է, որ ասում ենք մենք պետք է մեր վրա աշխատանք տնենք, որ մեր անձնությունը գտնենք, discover անենք և մոտենանք ինքներս մեզի։ Շատ լավ, թույլ տվեք, մյուս գիծը, գիծը կտրվավ, նորեն կարող եք հետ զանգել սիրելիներ, կներեք, որ ձեզի սպասացրամ։ Ուրեմն, երբ որ մենք չենք սովորում երեխա ժամանակվանից, որ ես կարևոր եմ, իմ ազգացումները կարևոր է, և ես ուրախությունը իմ իրավունքն է, որտեղ մենք ծնված օրվանից սերի արդյունքն ենք, ուրախության համար ենք ծնվում, ուրախությունը մեր ծնված օրվա իրավունքներից է, երբ որ դրանք մենք չենք սովորում, և մենակ սովորում ենք, որ իմ գործը, իմ պարտականությունը նաև, որ մյուսներին ուրախացնեմ, մյուսներին համոզված պահեմ, մյուսների ազգացումներն է կարևոր, ուրեմն այդտեղ է, որ մենք ստակ ենք ելում, երբ որ մեծահասակ ենք դառնում, արդեն մեզի ստակելած և այդ խորը փոսի մեջ ենք զգում։ Այո, համեցեք։ Հալո, լսում եմ։ Համեցեք, լսում եմ ձեզի։ Բարև ձեզ։ Այո, ես Սիլվան եմ, համեցեք։ Հա, բարև ձեզ, Իշպի ջան, ուրեմն ես մի բան եմ ուզում հարցնել, ես հոգեբանոր եմ, հա, Իշպի ջան, ձեր TV-ի ձայնը կամ ցածացրեք կամ հեռացեք, որ արձագանք չտա։ Այո, հիմա ուրեմն ես մի խնդրածն եմ, մի հարցում, հոգեբանոր եմ, ալո, լսում եմ։ Ես ձեզ լսում եմ, համեցեք։ Հիմա ասենք, այմ այսօրնից այսօրնից։ Ձեր ձայնը ցածացավ, չեմ կարողանում լսեմ, խնդրում եմ մի փոք բարձր խոսացեք։ Այսօրնից ես Հայաստանում եմ, ասենք սորնիկները, ես շատ իրանց սիրում եմ, շատ իրանց հետ կապված եմ։ Այո։ Լսում։ Այո։ Շատ իրանց հետ կապված եմ, սիրում եմ, հետո որ եկա այստեղ, հիմա ես շատ սրտանց ուզում եմ իրանց հետ երկար խոսեմ, ասեմ, բայց անընդհատ իրանց հետ զանգում եմ, իրանք ոնց որ չուզենան խոսեմ, հիմա բավական ժամանակ, ես չուզեք է զանգեմ, ասիք ես պասեք է պետք է կարող եմ իրանք նորից զանգեմ, հիմա ես սրտանց ուզում եմ զանգեմ, հետո ես ուզի բաներեն ուզում իրանց փոխեմ իրանց հնավորությունը, որպեսի կարողանան մարդ… Քանի տարեկան են թորնիկները? Հա, հիմա ես իրանց ասենք շնորհավորեցի մի փոքր բանով, ասենք ծննդյանօրը, ու ես պատասխան չստացա, դրա համար ես ինձ վիրավորված եմ զգում։ Ձեր թոռները քանի տարեկան են? Արդեն մեկը 20, մեկը 24։ Okay, դուք ուզում եք իրանց հետ երկար խոսակ և նրանք… Դե, բարև եմ խոսեմ, բայց խոսում եմ իրանք էլ ոնց որ չուզենան խոսեն, չգիտեմ հիմա դա ծնողներից է, թե իրանք ինչ-որ չեն ուզում խոսել։ Լավ, 20 տարեկան, 24 տարեկանի հետ ինչքան խոսք ունենք, ասենք միթե մենք։ Այ այդ եմ ուզում իմանամ, հիմա ես ասեմ ուզում եմ զանգել, իրանք չեն զանգել, ասեմ ինչու չեք ուզում զանգել, խոսեք իմ հետ, ես ուզում եմ մեկ-մեկ… Դուք իրանց մեղադրում եք, դուք իրանց ամանչացնում եք, որ ինչու չեք ուզում զանգեք, ինչու իմ հետ չեք խոսում,
նրանք երիտասարդ մեկերն են, դպրոց են երթում, աշխատանք ունեն, շրջապատ ունեն։ Այդպես չեմ ասել այդպես բառի, երեգություն, այդպիսի բառի չեմ ասել, ես ոնց ասեմ, որ ազդվեն։ Բոլորովին դուք էտի չէ կարող ասեք, որ եթե էտ ասեք, իրանք ավելի backfire կանի, այս ավելի շատ կհեռացնեք իրանց ձեզանից։ Այո, այո, հիմա ես չզանգեմ իրանց, ասեմ, ոնց։ Դուք զանգեք իրանց, մենակ հատ բարև ասեք, I love you ասեք ու վերջ, մեր ռոպե, ատանից երկար ինչ։ Ձեր չզանգելը, այսինքն դուք իրանց պատժում եք, այսինքն դուք ման եք գալի, որ մեր հատ պրոբլեմը ստեղծվի, կռիվը ստեղծվի, ծնողները ինչ գործ ունեն։ Ուղղակի զանգի ասեմ, զանգի, բայց չեմ ասել, որ չի զանգում։ Ոչինչ, որովհետև այդ ռոպեին, որ դուք էտի ասեք, իրանց գիլթ եք տալի, գիլթ ֆիլինգ եք տալի, իրանց քրիթիսայզ եք անում, իրանց ջաջ եք անում, իրանցից սպասելիք ունեք։ Մեկին այդ ձևի վարվենք, արդյոք հետո կարող ենք սպասելիք ունենանք, որ մի շաբաթ մեզի զանգի, ոչ։ Այո, այո։ Մերսի ձեր զանգելուց, շնորհակալ։ Հա, շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Այս էլ օքեյ բանորին ուզում եմ, որ ճիշտ ախեր շատ։ Մերսի, թույլ տվեք մի ուզգիծը պատասխանը։ Այո, համեցեք։ Համեցեք։ Խնդրում եմ ձեր TV-ի ձայնը ցածացրեք։ Ձեր TV-ի ձայնը ցածացրեք, խնդրեմ։ Հելո։ Բարև տիկին Սիվա ջան։ Բարև ձեզ։ Ինչպես եք, սիրելի։ Մերսի, շնորհակալ, դուք ինչպես եք։ Լավ եմ, Փարքիրոջը, ես կուզեմ մեր երկու բառ ավելացնեմ, իհարկե ձեր իրավունքով։ Խնդրեմ։ Շատ գեղեցիկ նյութ է եւ իսկապես զգացված եմ այդ քո սիրուն խոսակցության վրա։ Մերսի։ Մեր բան պիտի ավելացնեմ, որ ծնողներ կան, որ երեխաներին ամեն ձև մեծ երեխերքին իրավունք են տալի իրանց եղբոր, քրոջ կամ ամեն ձև իշխեն, ամեն ձևի խեղդեն և իրանք ոչինչի տեղյակ չեն։ Իրանք չեն տեսնում, որ ինչքան այդ երեխեն մխրճվում է իր իրավունքներից, անհանգստություն է քաշում, ժամանակին էլ գալիս է, ասում է, այդ երեխեն ոչինչի պահանջում։ Դու երբ ես տեսել, որ այդ երեխեն մի պահանջ անում, որ իրան պատասխանես կամ ինչ անես, այնքան ժամ չունեն, տիկին Սիլվա, որ երեխին հասկանան, կամ iPad-ն, կամ TV-ն, կամ հեռախոսն, կամ ինչ ես չգիտեմ, ես մեղ չեմ ուզում անել, բայց այդ եմ տեսնում, ժամ չունեն երեխին տան, և ամեն մեր աննավորություն ինչ-որ տունումն է ապրում, մեր եղբայրեք, ուրիշ անընդհատ այդ երեխային խեղդում են, և անընդհատ իր ուզածները չեն բանանում, որ անեն այդ գործը։ Հետո էլ ասում են, այս երեխեն սուստ է, երեխեն իր համար ամենակ հաց ուտում է, բազում է իր սենյակը, խաղերով է զբաղում, այսան իհարկե այդպես կենի, այդ էլ ճանապարհ ճարում, որ ինքը հանգիստ մնա, ոչ թե իրեն բան չասի, ինչքան որ խառնվում է անպայման մեր բաները առաջ գալի, դե մեր պե անդրադարձեք, որ այդ երեխան ինչ պատճառով է այդպես լինում, դու չեք նայում, չեք ուզում իմանաք, էլ ինչ ասեմ, տիկին Սիլվա, իսկապես շատ գեղեցիկ բան ես բացատրում, որ իսկապես այդ երեխին պիտի արժեք տամ, որ երեխեն կարողանա մահացնողի մի բան ասի, մի բան ուզի, արտահայտվի իր ազգացումները, թե որ մեկին չունի, ինչ պիտի անի։ Այո։ Բարի շնորհակալ եմ։ Մերսի։ Ներեք, որ նեղացրամ։ Խնդրեմ։ Աստված օրհնի ձեզի։ Մերսի։ Ինչ լավ երջանիկ մնաք։ Մերսի։ Շնորհակալություն։ Այո, համեցեք։ Համեցեք։ Այո, լսում եմ ձեզի։ Ջերենք, ես մի հարց ունեմ, ուղղակի դուք այդ թեման խոսեցիք, այդ թեման շուրջ խոսեցիք, որ փոքր ժամանակվանից իմ աղջկա մեջ կա այդ բանը, որ ինքը ոնց ուտեմ միայնակ է եղեպատ, այդ ձևի չի եղեպատ, բայց իրա տպավորությունը ուզում եմ ասեմ, և դա իր ամբողջ կյանքի հետ գալիս է, բավականի հիմա արդեն միջին տարիքի կին է, և զգում եմ, որ այդ չգիտեմ ինչ է պետք անել, որ այդ մի բանը, այդ զգացմունքը իր մոտ դուրս գա։ Ես ձեր հարցը չեմ հասկանում։ Գիտեք ոնց,
Երկրորդ զավակն է, երկու զավակ ունեմ։ Սպասեք, ես ձեր հարցը չեմ հասկանում, խնդրում եմ առաջ ձեր հարցը տվեք։ Իմ հարցը նաև որ ինչ է պետք անել, ինչ աշխատանք է պետք դնել, անել, որ այդ այո, ինչ է պետք անել, ինչ աշխատանք տանել, որ այդ զգացմունքը մեղավորի եւ բանը որ իր մոտից դուրս գա։ Այսինքն ձեր աղջիկը ինքը իրեն մեղավոր է զգում։ Այո, ոնց է թե մեղացած մնա։ Ինքը մեղացած։ Okay, ձեր աղջիկը, որ հիմա բարձր տարիք ունի, մեհատիկ աղջիկ է եղել, ինքը հիմա իրան մեղավոր է զգում եւ հետո ձեր հանդեպ ինչ է։ Գիտեք ինչ, ներացած, ավելի ճիշտ ներացած է զգում։ Okay, ներված է ձեզանից։ Ձեր հարցը ես չեմ հասկանում։ Նո, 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 կներեք։ Ներացած է զգում։ Որ իրան լավ չեն նայի, իրան ուշադիր չեն եղե։ Այսինքն դուք իրան լավ չեք նայե, իրան ուշադիր չեք եղե։ Այո, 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 այո։ Հիմա ինքը ձեր հետ կապը պահել է թե ոչ։ Այո, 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 այս տպավորությունն է իրա մոտ։ Շատ լավ, դուք մի բան կարող եք անեք, որովհետև արդեն անցել է, անցյալին կապ ունի, անցյալը մենք չենք կարող վերադարձնել։ Այո, անցյալը իրա մոտ գալիս է։ Շատ լավ, լսեք ինձ։ Լսեք ինձ, դուք ինձ հարցրաք, ես ձեզի պատասխանը տամ։ Դուք կարող եք մի օր իր հետ հարցնեք, ուզենակ որ մի օր ինձ 10 րոպե, 20 րոպե ժամ տուր, խոսք ունեմ ասելու, եւ նստում եք եւ շատ հանգիստ ձևով իրան ձեր այ item-ով, այսինքն ես ասում եք որ ես անցյալում բալես շատ սխալ գործեր եմ արել եւ ինքս էլ չիմ իմանում, որ ինչպեսի պետք է երեխա մեծացնեմ եւ սխալ գործեր եմ արել, որ հիմա որ հետ եմ նայում, տեսնում եմ ինչքան քեզի ցավացրերա, այդ իմ բարքերը, այդ իմ չիմանալը, եւ քեզանից խնդրում եմ, որ ինձ ներես։ Շատ լավ։ Ես այն ժամանակ դա եմ կատարել, որ իմանում եմ իմ ծնողներիցս սովորեր եմ։ Խնդրում եմ ինձ ների։ Դուք մեկ հատ ներողություն պետք է ասեք, որ անցյալում չգիտեիք եւ սխալ եք վերաբերվել։ Եվ responsibility-ին, պատասխանատվությունը հանձ առնեք եւ թույլ տաք նա իր խոսքերն ասի, ինչ էլ որ ասա, ասում եք ճիշտ ես ասում, մերսի որ ասում ես եւ հույսով եմ որ ինձ ներես, I love you։ Եվ վերջ եք տալի, հեռանում եք իրարից։ Այո, համեցեք։ Համեցեք։ Համեցեք, լսում եմ ձեզի։ Ես Սիլվան եմ, համեցեք։ Բարի ձեզ, նախ շնորհավորում եմ ձեր հաղորդումը։ Մերսի, շնորհակալ։ Հարցս հետևյալն է, տիկին Սիլվա։ Այո։ Զիքերին է վերաբերվում։ Ես ուզում եմ իմանամ, երբ որ զիքերը ասենք լավ հարաբերության մեջ չեն, բայց իրար նկատմամբ անտարբեր չեն եղել, եւ պատճառներ, ասենք ծնողները կամ հարազատ քույր կամ եղբայր նպաստելով իրենք իրար չեն հասկացել եւ հեռացել են, հիմա բաժանման ոչ թե եզրին են, այլ բաժանված են, ի՞նչ կարող ենք նման զույգերի հետ, որ հետ բերենք իրանք։ Արդեն բաժանվել են, քանի տարվա ամուսնացած են էլ է։ 7 7 տարվա ամուսնացած, արդյոք երեխա էլ ունեն։ Այո։ Okay, հիմա արդյոք իրենք ուզում են, որ հետ վերադառնան իրար։ Իրանք ուզում են, ես շատ լավ գիտեմ, բայց կարծես թե իրանք պատվին չեն տալիս, որ սկսեն բացատրվեն, երբ որ նեղ վիճակի մեջ են, գիտեմ, որ իրենք սխալ են, ամեն մեկը իրեն բաժին սխալը զգում են։ Իսկ երբ որ գալիս է պատասխանատվությունը, որ պետք է իրենք ներդրում անեն, հոգի դնեն իրար, դիքեն, դիքեր չունեն։ Օ, օքեյ, ուրեմն դեռ ոչինչ չի փոխվե։ Երբ որ ոչինչ չի փոխվե, ինչու վերադառնան, ինչ է լինի։ Նորեն ավելի վատ ձևի կռիվանեն, երեխին էլ վնասեն։ Այն ժամանակ ենք մենք վերադառնում զույգերը,
որ Էրթան իրանց վրա աշխատանք դներ, այնինչ որ խանգարեր է իրենց relationship-ին, Էրթան ջոկ-ջոկ, սալվանեն, սովորեն, ով իր համար մեկ հատ independent, happy, խաղաղ, successful մարդ դառնա, հետո իրար հետ գան, Էրթան մեկ հատ մասնագետի մոտ, հետո թեստերը վերցնեն, որ տեսնեն արդյոք տարբեր պայմաններ, որ մենք ամուսնության համար ու պետք ունենք, ունենանք, արդյոք կարողացել են, իրանք սովորեն, որ հիմա որոշեն հետ վերադառնան իրար, եթե այն ժամանակ թերապիստն էլ ասավ, այո, դուք այդ պայմանները բոլորը ունեք, հետո այն ժամանակ վերադառնան, եթե չէ, եթե իրանց վրա աշխատանք չեն դրել, հետ վերադառնալը ավելի երկրորդ անգամ դիզաստեր ձևով կբաժանվեն, որտեղ ոչինչ չի կատարի, փոփոխություն չի ստեղծվի, ախտիկը առաջ այդ հարցին մոտենա ճիշտ կլինի հոգեբանի թե տղան, երկուսն էլ, երկուսը ով իր համար ջոկ պետք է իր վրա աշխատանք դնի, հիմա իրանք ջոկ մեկերն են, ամեն մարդ պետք է հելթի առողջ հոգեկանով մոտենա մյուսին, երկուսն էլ պետք է հոգեպես առողջ լինեն, ամեն մեկը ջոկ պետք է responsibility-ին, պատասխանատվությունը իրանց անցյալի վարքերին սխալ ինչ որ կատարվել է կարողանան հանձառնեն եւ հետո ներեն, հետո ընտանիքներին էլ բլեմ չանեն, ընտանիքները գործ ունեն, որովհետեւ եթե երկու հոգի իրար հետ իսկապես լավելն են, իրար հասկանան ու ըմբռնեն, ոչ ոք չի կարող իրանց խանգարի, ուրեմն իրենք այդքան իրանց վրա աշխատանք դնեն, ջոկ ջոկ, հետո գան միանան, բայց անպայման պետք ունեն, որ մեկ հատ մասնագետ իրենց այդ օքեյը տա, եթե օքեյ չի տալի, նորեն առանցի իրենց վրա աշխատանք դնելու, եթե այս երկուսը միանան, դիզաստեր կելնի, այսինքն երկրորդ անգամվա բաժանվելը արդեն չափից դուրս վնաս կհասցնի, եթե երկու հատ այս րոպեին երկու հատ վիրավորված, վերքոտված իգոներ իրար դիմաց են, եւ երկու հատ իգոյի պայքարը իրար կփշրեն, իրար դիստրոյ կանեն, պետք է այդ խաղաղության հասնեն, forgiveness-ի հասնեն, նոր մարդ դառնան, իրենց մտածելակերպը փոխվի, հետո նոր սկսեն իրար հետ, շատ մերսի ձեր զանգելուց, շատ լավ, սիրելիներ, գիզերի վրա եք, միուս շաբաթ խնդրում եմ ձեզանից, որ ավելի շուտ գա գիզի վրա, որ կարողանանք մենք մեր հարց և զրույցը ունենանք, բոլոր զանգողներից շնորհակալ եմ, այս ծրագիրը իր կրկնողությունը կարող եք հետևել երեքշաբթի ճաշից հետո ժամի 1-ին, սիրելիներ, ձեր հոգեկան անհանգստությունների վրա, depression, anxiety, phobia, զույգերը, նախքան ամուսնության թեստերի համար, կարող եք իմ գրասենյակը զանգել ժամադրության համար, իմ գրասենյակի համարն է 818-326-8221 թիվը, բոլորիդ հանձնում եմ աստծո ձեռը և ձեր ձեռքը, բարի գիշեր։ No!